Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, եթերում ձեր փաստաբանը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօրվա մեր թողարկումը նվիրված է հայտարարագիր չներկայացնելու դեպքում իրավական հետևանքների առաջացմանը։ Այս թեմայի շուրջ մեր տաղավարում զրուցելու նպատակով հրավիրել ենք իրավաբան փաստաբան Confido Advisor ընկերության հիմնադիր տնօրեն Մարինե Միրիջանյանին։ Բարև ձեզ Տիկին Միրիջանյան։ Տիկին Միրիջանյան, մենք ձեզ հետ առիթ ունեցել ենք խոսելու հայտարարագրի մասին, երբ ամիսներ առաջ դեռևս ինֆորմացիայի տրամադրման այսպես դիտանկյունը մի փոքր այլ էր, փորձենք այսօր սկսել հետևյալից, քանի որ ըստ էության ավելի մեկ ամիս է մնացել երևի թե ուղիղ մեկ ամիս, եւ եթե մեր համերկրացիները չներկայացնեն հայտարարագիր այդ մեկ ամսից, ինչպիսի իրավական հետևանքներ կառաջանան նրանց համար։ Մենք գիտենք, որ կարող են կիրառվել վարչական պատասխանատվություն, նախազգուշացում, տուգանք, այ որ դեպքերում որն է կիրառվում, որ դեպքերում տուգանքը կրկնապատկվում եւ կոնկրետ ինչ ժամկետներում է սա նախատեսված կիրառելու։ Այո, շնորհակալ եմ հարցի համար, ինչպես արդեն նշեցիք, մնացել է ուղիղ մեկ ամիս հայտարարագիր ներկայացնելու վերջնաժամկետին։ Եվ ինչպես նշեցիք, այո, վարչական պատասխանատվություն է նախատեսված ժամկետում հայտարարագիրը չներկայացնելու համար։ Եվ վարչական պատասխանատվությունը հետևյալ ձևաչափով է իրականացվելու, այսինքն նախ եւ առաջ կիրառվելու նախազգուշացում տվյալ քաղաքացու նկատմամբ, որին հնարավորություն է տրվելու 30-օրյա ժամկետում լրացնելու հայտարարագիրը։ Եթե քաղաքացին 30 օրվա ընթացքում չի լրացնում, դրանից հետո կիրառվում է տուգանք կամ 5000 դրամ կամ 50000 դրամ։ Այս մասով էլ նշեմ, որ դեպքերում է 5000 կիրառվում, որ դեպքերում 50000, սա կախված է այն հիմքից, որով քաղաքացին հանդիսանում է հայտարարատու։ Օրինակ, երբ քաղաքացին հայտարարագիր պետք է լրացնի պարզապես այն հիմքով, որ ինքը վարձու աշխատող է կամ ծառայությունների մատուցման պայմանագրի հիման վրա աշխատող է, իր նկատմամբ կկիրառվի 5000 դրամ։ Եվ այն բոլոր հիմքերով, որ օրինակ փողերի լվացման եւ ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի շրջանակներում է լրացնելու որպես իրական շահառով 20 միլիոն եւ ավել փոխառություն է ստացել կամ խոշոր ընկերության բաժնետեր է հանդիսացել, այս դեպքերում կիրառվելու է 50000 դրամ տուգանք։ Եվ կրկին քաղաքացին հնարավորություն կունենա տուգանքի կիրառումից հետո 30 օրվա ընթացքում լրացնել հայտարարագիրը, եթե կրկին չի լրացնում, այս դեպքում տուգանքը կրկնապատկվում է եւ փաստացի ստացվում է, որ առավելագույն տուգանքի չափը կարող է կազմել մի դեպքում 10000 դրամ եւ մի դեպքում 100000 դրամ։ Բարի, եկեք նաև անդրադառնանք այն հարցին, հետաքրքիր է օրինակ ինձ համար։ Այս պահի դրությամբ, եթե կան վիճակագրություն, Տիկին Միրիջանյան, շնորհակալ կլինեմ ներկայացնելու համար, քանի տոկոսն է մեր բնակչության արդեն հայտարարագիր ներկայացրել, եւ հետաքրքիր է ինչպիսի շարժ է, օրինակ ձեր ընկերության շրջանակներում ես տեղյակ եմ, որ դասընթացներ են անցկացվում, օրինակ քաղաքացիների համար ինչքանով են դեռ որոշակի հարցեր վիճահարույց կապվում են ձեզ հետ, ճշտվում են կամ դասընթացների են մասնակցում, ինչպիսի վիճակ է մեր հանրության շրջանակներում, այսպես փորձենք նայել։ Իրականում խոճապը շարունակում է դեռևս այսպես մեծ լինել, զանգերը բազմաթիվ են եւ տարբեր շրջանակներում, երբ խոսում եմ անգամ ընկերական շրջապատներում, ես հասկանում եմ, որ խոճապը մեծ է եւ խորն է եւ անգամ շատ գիտակից մարդիկ չեն պատկերացնում, թե ինչ եկամուտների տեսակի հետ գործ ունենք եւ ընդհանրապես ինչպես է պետք հայտարարագրերը լրացնել եւ որ դեպքում ինչ պատասխանատվություն կարող է առաջացնել դա իրենց համար կամ պարտականության շրջանակը անգամ հաճախ չեն պատկերացնում։ Եթերի գալուց առաջ փորձեցի որոշակի վիճակագրության ծանոթանալ այսպես թարմ եւ ասեմ 25 թվականի սեպտեմբերի կեսերի դրությամբ 15-ի դրությամբ մոտավորապես 700,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացուց ովքեր որ հայտարարատու էին հանդիսանում 25 թվականին, 24 թվականի հաշվետու տարվա համար, հայտարարագիրը լրացրել են ընդամենը նրանց 15%-ը, մոտ 92-93,000 քաղաքացի։ Սա նշանակում է, որ իրապես համակարգը խնդիր ունի։ Խնդիրը թե գալիս է նույնականացման քարտերի տրամադրման բարդություններից, քանի որ այնտեղ նույնպես մեծ հերթեր են կուտակված, հատկապես Երևան քաղաքում, մարզերում հերթեր չկան, իրականում բավական ավելի արագ է ընթացքը գնում, թե խնդիրը գալիս է պարզապես մարդկանց չիմացությունից կամ ցանկության բացակայությունից, դրանք տարբեր են, չեմ կարող ես գնահատել, բայց մի բան ակնհայտ է, որ 3 տարին, որը որ սահմանվեց հայտարարագրման ինստիտուտի ներդրման համար, մեր պետության համար իրականում բավականին կարճ ժամանակամիջոց էր։
Եվ սրան նաև հավելեմ, որ 2026 թվականից ըստ էության բոլորն են լրացնելու հայտարարագիր, անգամ թոշակառուները եւ այս 700,000-ին գումարվելու է եւս 500,000։ Իսկ համակարգը դեռևս մշակված չէ այդ 500,000-ի գումարվելու համար, չէ՞, որպես այդպեսին է։ Համակարգը ըստ էության նույնն է։ Եթե փորձարկվի հիմա, արդեն կիրառելի կլինի գումարած 500,000-ը։ Այո։ Բայց հետաքրքիր է Տիկին Միրիջանյան, միջազգային պրակտիկայի ուսումնասիրություն, նախ մենք անդրադառնանք, հա, կամ եթե կարելի անդրադառնանք, ինստիտուտը ինչպես է ներդրվել, այս ինստիտուտը արևելք, արևմուտք, միգուցե ավելի շուտ, ավելի ուշ, բայց նաև հետաքրքիր է, օրինակ կան երկրներ, որտեղ ներդրվել է այս ինստիտուտը եւ հանրությունը մեր նման հետ է կանգնել կամ հրաժարվել է կամ քիչ տոկոս է լրացրել, որտեղ սա կարեւոր է, որովհետեւ ինձ մոտ հարց է առաջանում, եթե հայտարարագիրը ներկայացրել է եւ տուգանքից խուսափել է հանրության 15%, ապա այն չվճարածների թիվը բավականին չներկայացրածների ներողություն եւ արդյունքում ստացվում է բավականին շատ տուգանք է վճարվելու։ Պետբյուջեի տեսանկյունից բավականին այսպես գումարի մասին է խոսքը։ Ընդ որում մենք չգիտենք, մեկ անգամ տուգանելուց հետո, օրինակ վարչարարություն իրականացնող մարմինը հաջորդ անգամ երբ կտուգանի, որովհետեւ ըստ էության, այո, անգամ տուգանքը վճարելուց հետո դա չի նշանակում, որ դու այդ պարտականության կատարումից ազատված ես։ Միշտ բերում եմ այն օրինակը, որ երբ վարորդական իրավունք չունես, մեքենա ես վարում եւ տուգանք է կիրառվում ոստիկանության կողմից քո նկատմամբ եւ դա բնավ չի նշանակում տուգանքը վճարելուց հետո կարող ես կրկին առանց վարորդական իրավունքի մեքենա վարորդական վկայականի, այո, մեքենա վարել։ Այո, թիվը մեծ է կազմում, պետբյուջե վճարվող գումարների թիվը իսկապես հսկայական է ստացվում։ Միջազգային պրակտիկայի մասով ասեմ, շատ հետաքրքիր է այդ փորձի ուսումնասիրությունը։ Մասնավորապես նկատում եմ երկու օրինաչափություն։ Առաջին փուլային ավելի երկար եղանակով է ներդրվում, որպեսզի համակարգը ինքն իրեն արդարացնի եւ ադապտացիոն փուլը շատ ավելի հաշտ անցնի։ Այսինքն մեր դեպքում երբ 3 տարի դա սահմանվեց, բավականին քիչ էր մեր հասարակության համար, եւ երկրորդ օրինաչափությունը, որ նկատել եմ, եկամտային շեմն է։ Այսինքն բոլորը չէ, որ պարտավոր են ներկայացնել հայտարարագիր, ոչ թե համընդհանուր հայտարարագրում է իրականացվում, այլ որոշակի աշխատավարձային կամ եկամուտների շեմը անցած քաղաքացիների համար է դա որպես պարտականություն սահմանվում։ Եվ երևի որպես կանոն բարձր շեմ է։ Բնականաբար, այո, նվազ շեմը ինքը հայտարարագիր չի ներկայացնում։ Կարող եմ օրինակ բերել, օրինակ Ամերիկան, որը 1 դար լրացնում է, այնտեղ նույնպես համընդհանուր չէ, համակարգային չէ այդպես, հա, հայտարարագրումը որպես այդպեսին, իսկ Ճապոնիայում ընդհանրապես, Ճապոնիայում եւ Ղազախստանում ընդհանրապես հրաժարվել են 2025 թվականի հունվարից հայտարարագրման ինստիտուտից։ Մասնավորապես Ղազախստանում հանրային ճնշման ներքո հայտարարատու հանդիսացող քաղաքացիների 100%-ից 90-ը ազատվել է այդ բեռից եւ պարտականությունից ընդհանրապես հրաժարվել են եւ պետությունը կառավարության համապատասխան որոշմամբ նրանց ազատել է եւ ընդհանրապես 10%-ի վրա է թողել այդ պարտականությունը։ Իսկ հայտնի է այդ 10%-ը պետական հանրային ծառայողները, հավանաբար պետական եւ հանրային ծառայողներ են, ովքեր այլ տարբերակ չունեն, քան հայտարարագիր լրացնելը։ Բարի, իսկ անդրադառնալով էլ մեր իրականության այս պահի դրությամբ, այո, մենք շեշտադրեցինք, որ մեկ ամիս ունենք, որոնք են հայտարարագիր ներկայացնող անձանց իրավունքներն ու պարտականությունները։ Որպես այդպեսին ասեմ, հա, որպես իրավունքների շրջանակում ես թվարկեմ, որ կան եկամուտների տեսակներ, որ քաղաքացիները իրավունք ունեն չհայտարարագրելու, այս մասին մշտապես մենք խոսում ենք, բարձրաձայնում ենք, մասնավորապես դրանք մինչև 300,000 դրամ անհատույց փոխառությամբ, նվիրատվությամբ եւ գույքի միանվագ օտարումից ստացված եկամուտներն են։ Այսինքն այս դեպքերում քաղաքացիները իրավունք ունեն պարզապես, սա իրենց իրավունքն է հայտարարագրել կամ չհայտարարագրել։ Անկամ հայտարարագրելու դեպքում պարտականություն չհայտարարագրման արդյունքում չի կարող առաջադրվել, այսինքն հետևանք որպես այդպեսին եւ նաեւ չունի ինքը պարտականություն հայտարարագրելու։ Պարտականությունը դե հայտարարագրել բոլոր եկամուտները հավուր պատշաճի, այսինքն այնինչ իսկապես քեզ համար եկամուտ է եւ այդտեղից, այսինքն եկամուտ բառացման իմաստով, հա, դու շահույթ ծառայություն ես մատուցել, դրա դիմաց վարձատրություն ես ստացել, աշխատանք ես կատարել եւ այդտեղից համապատասխանաբար հարկերը չես վճարել, դա դու պարտավոր ես եւ դա միշտ էլ այդ պարտականությունը եղել է։ Այլ հարց է, որ ներկայումս հայտարարագրման ինստիտուտի ներքո այդ ամենը շատ ավելի բարձ ու թափանցիկ է լինելու եւ պետական մարմինների կողմից հնարավորություն է լինելու այդ ամենը վերահսկելու եւ ստուգելու։
Բարի, իրավունքների պարտականությունների շրջանակը կարծես թե պարզ է, եկեք անդրադառնանք բուն հայտարարագրման գործընթացին։ Մեկնարկը ինչպիսին է, այսպես ասած, ինչից սկսել, որտեղից սկսել։ Այո։ Ամենակարևորը պետք է սկսել նույնականացման քարտի ձեռքբերումից, այս մասին բազմիցս ասում են եւ ներկայումս այն հերթերը, որոնք որ մենք տեսնում ենք անձնագրային բաժանմունքներում, շատ մեծ են եւ որպես կանոն հայտը տալուց հետո 15-օրյա ժամկետում է տրվում նույնականացման քարտը, բայց այնպիսի մեծ հերթեր են գոյացել, որ դա ուղղակի անհնարին է լինելու անգամ մեկ ամսվա ընթացքում իրականացնել։ Քաղաքացիները պետք է դիմեն ոստիկանության անձնագրային բաժանմունք եւ ստանան նույնականացման քարտ։ Քարտը ձեռք բերելուց հետո մոտենում են իրենց բջջային օպերատորին եւ ակտիվացնում են իրենց էլեկտրոնային ստորագրությունը։ Ունենք քաղաքացիներ, ովքեր նախկինից եկած նույնականացման քարտերը դեռևս ունեն, գործող քարտեր են, նախկին PIN եւ PUK կոդերով եւ այդպես նույնպես կարող են իրենք իրականացնել իրենց ստորագրությունը, այսինքն լրացնել հայտարարագիր։ Նույնականացման քարտը ձեռք բերեցինք, էլեկտրոնային ստորագրությունը ակտիվացրեցինք, դրանից հետո արդեն պետք է մտնել պաշտոնական կայքեջը, պետական եկամուտների կոմիտեի, self portal, իրենց պաշտոնական կայքեջը, այո, եւ այնտեղ պետք է մտնել ֆիզիկական անձանց հայտարարագիր բաժինը, հարթակը, միասնական էլեկտրոնային ծառայությունների միասնական հարթակ, որից հետո նույնականացումից հետո էլեկտրոնային ստորագրության միջոցով մտնում ես հենց ինքդ քո էջ։ Քաղաքացին երբ մուտք է գործում իր էջ, այնտեղ իրականում ամեն ինչ շատ պարզ է։ Անձնական, գիտեք, ես միշտ որ ասում ամեն ինչ շատ պարզ է, միշտ պետք է հասկանալ ում համար իրականում պարզ, այսինքն ունեն քաղաքացիների մի զանգված մեր պես, ովքեր ամբողջ օրը տեխնիկայի հետ են աշխատում, մեծ համար բնականաբար դա պարզ է, բարդ չէ։ Այդ հաշվի առնելով, որ ունենք քաղաքացիներ, ովքեր տեխնիկայից հեռու են կամ պարզապես հնարավորություն չունեն տեխնիկա ունենալու, այստեղ լուրջ խնդիրներ են առաջանում եւ այդ խնդիրների հետ այսօր մեր քաղաքացիները բախվել են։ Երբ մտան արդեն անձնական տիրույթ, այնտեղից ընտրում են հայտարարագիրը, նոր հայտարարագիր եւ քայլերով գնում են առաջ։ Ամենաառաջին քայլը այս փուլից սկսած դա հարկ վճարողի հաշվառման համար գեներացնելն է, ՀՎՀ։ Դրանից հետո քայլերի հաջորդականությամբ գնում են առաջ, սխալվելու տեղ էլ չկա, պարզապես պետք է եկամուտների տեսակները այո դիրապետել եւ հասկանալ, որը որ բաժնում ըստ էության գրել։ Կարող ենք ասել, որ այս մեխանիզմը, որը ներդրված է, այսօր գնահատել պարզեցված, թե ավելի հստակ կլինի գնահատական տալ մեկ ամիս հետո եւ արդյոք միջազգային փորձը եւս վկայում է այն մասին, որ նմանատիպ համակարգ է ներդրված, թե ավելի պարզ է, թե ավելի բարդեցված է, որ երկրներում, որ երկար տարիներ է մի քիչ ավելի ուրիշ ձևով է ներդրվել, զարգացում է նաև էլեկտրոնային տեխնոլոգիական իմաստով լուծումները ավելի այլ են։ Եթե կարելի է կիսվեք փորձով։ Ես չբերեցի օրինակ Գերմանիայի եւ Չեխիայի օրինակը, որտեղ եկամտային շեմ է գործում։ Սա արդեն իսկ ենթադրում է, որ բոլոր խավի անձինք չեն, որ պետք է լրացնեն, այսինքն հասարակ բանվորին հաճախ ավելի դժվար է, լրացնել այդ հայտարարագիրը, քանի որ ինքը կյանքի բերումով տեխնիկայից հեռու է։ Եվ նրանք, ովքեր որ ավելի բարձր վարձատրություն են, ավելի բարձր եկամտային շեմ ունեն, նրանց ավելի հասանելի է դա լրացնել։ Ֆրանսիայում շատ հետաքրքիր է, որ 20-րդ դարի սկզբներից է համակարգը ներդրվել, ընդ որում համընդհանուր։ Բայց ինչով է դա ինչու է ինքը արդյունավետ, որովհետև հարկային մարմինների կողմից մշակված հարթակը այնքան պարզ ու մատչելի է գործում եւ գրեթե ողջ ինֆորմացիան, որը որ քաղաքացին այնտեղ հարային այսպես ընդդիմություն չի եղել, այս իմաստով։ Այդքան չեմ խորացել իրականում։ Որոշ է գործադուլներ։ Որպես կանոն, այո, որպես կանոն ամեն բան էլ ոնց այդտեղից է սկսվում իրականում, կամ պետությունն է հաղթում, կամ քաղաքացիները հիմա տեսեք Ղազախստանի, Ճապոնիայի դեպքում փաստորեն այդ փուլային 5 տարվա ճանապարհը, որը որ անցան տվյալ պետությունները բավարար չէր, այսինքն խնդիրը այնքան է խորացել, որ հետ են կանգնում այդ համակարգից,